Ազգային ժողովի հարգելի ղեկավարություն, հարգելի գործընկերներ, 2020 թվականի պետական բյուջեում փոփոխությունները քննարկվել են ֆինանսավարական եւ բյուջետային հարցերի հանձնաժողովում։ Պարոն Ջանջուղազյանը ներկայացրեց թվային մանրամասնությունները, ինչպես նաեւ այն մակրոտնտեսական ցուցանիշները, որոնք ընկած են եւ դրված են նախագծի հիմքում, անդրադարձավ հիմնական ցուցանիշներին։ Ես ուզում եմ նշել հետեւյալը. Ինչպես արդեն ասվեց, նախագիծը ներկայացվել է ի կատարումն ռազմական դրության իրավական ռեժիմի մասին օրենքի պահանջի, հետևաբար այն ընդունվելու է կամ ներկայացվել է ազգային ժողովի քննարկման պայմանավորված ռազմական կարիքներով եւ պաշտպանական նպատակներով։ Այո, այն նախատեսում է, որ պետք է ավելացվեն ծախսերը, պետք է մեծացվի պետական բյուջեի դեֆիցիտը։ Այն կարող է հասցվել մինչև 459 միլիարդ դրամ։ Կառավարության պարտքը կարող է հասնել համախառն ներքին արդյունքի 67%-ին։ Շատերը հարցնում են, սրանք ինչ թվեր են եւ ինչ հետևանքներ կարող են ունենալ։ Հարգելի գործընկերներ, պետք է նշել, որ այս պահին Հայաստանի Հանրապետության համար կամ մեկ առաջնահերթ եւ գերակա խնդիր։ Դա Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության անվտանգության ապահովումն է։ Հետևաբար այս նախագիծը ներկայացնելով կառավարությունը հայցում է ազգային ժողովի թույլ տվությունը կատարելու անհրաժեշտ ըստ անհրաժեշտության վերաբաշխումներ պետական բյուջեում ծրագրերի միջև, ինչպես նաեւ ավելացնելու ծախսերը եւ ներգրավելու լրացուցիչ գումարներ, եթե դրա կարիք կլինի։ Այո, պետական պարտքը կարող է ավելանալ, բայց ես կարծում եմ, որ մենք դեռ ժամանակ կունենանք քննարկելու թե տնտեսական ցուցանիշները, թե վերլուծելու դրանք, ինչպես նաև գտնելու այն ուղիները, որոնցով պետք է լուծենք տնտեսական խնդիրները։ Այս պահին ունենք գերակա խնդիր եւ ամեն բան պետք է ապահովի, որպեսզի բանակը որևէ բանի կարիք չունենա իր խնդիրները պատշաճ կատարելու համար։ Թող հայոց բանակը եւս մեկ անգամ վերահաստատի իր ուժի փառքը եւ հետագայում նոր մենք ավելի խաղաղ միջավայրում կարող ենք քննարկել նաև տնտեսական ցուցանիշները։ Այս նախագիծը առավելապես բանակի թիկունքը ավելի ամուր պահելու համար ֆինանսական ռեսուրսներ հատկացնելու մասին է, որին բնականաբար հանձնաժողովը միաձայն աջակցել է, եւ ես կարծում եմ, որ այն այո պետք է ստանա նաև ազգային ժողովի աջակցություն առհասարակ։ Կեցե հայոց բանակը։ Շնորհակալ